Իմանունը Հակոբ է, Ժողովրդյան, ես ինվանում lead JavaScript developer եմ եւ այսօր խոսալու եմ Git-ի մասին։ Ես չգիտեմ իրականում ձեր որ ձեզնից ովքեր են օգտագործել Git։ Հա, շատ լավ, այսինքն մեծամասամբ Git օգտագործողներն են եկել իմանալու համար տակից ոնց է Git-ը աշխատում, որտեվ այսօր ես չեմ cover-անելու, ասենք թե չգիտեմ, Git-ում երբ որ merge conflict-ներ ունես, ոնց դա լուծես կամ չգիտեմ, տենց բաներ, այլ ընդհանուր առմամբ Git-ը տակից ոնց է աշխատում ու մի քիչ էլ պատմական ակնարկից եմ սկսելու, փորձելու եմ իրան համեմատեմ ուրիշ version control system-ների հետ ու դաժե մի քիչ ավելի հին, ասենք սկսենք թե ինչի համար է version control system-ները պետք եկա, այտենց հնից ու փորձենք հասկանալ ոնց է ինքը տակից աշխատում հիմնականում։ Այստեղ ես բանը պետք է ասեի, թե ինչի համար է մեզ Git-ը ընդհանրապես պետք եկել։ Այսինքն Git-ը չէ, version control system-ները։ Ուրեմն դե համեմատած այսօրվա ժամանակին համակարգիչները մարդիկ ավելի շատ օգտագործում էին գործ անելու համար, այսօր մի քիչ ավելի քիչ, շատ-շատ ավելի քիչ տոկոսային առումով, եթե համատենք։ Եվ մարդիկ, երբ որ գործ էին անում, իրանք ինչ-որ խնդիրների վրա էին աշխատում, ու երևի թե պատմական ավելի շատ բանկային, հաշվարկային ինչ-որ խնդիրների վրա են աշխատել, ու այդ խնդիրների վրա աշխատելուց իրանք ինչ-որ լուծումներ գտնելուց հետո որոշել են, որ այդ պահերը ֆիքսեն։ Ես ինքս իմ կարիերայում առաջին բաները, որ որոշել եմ ֆիքսեմ, որ որոշել եմ version գաղափարի մոտ ունենամ, folder-ը copy անելն է եղել։ Ինձ թվում է բոլորի մոտ էլ եղել է։ Եվ մարդիկ ոնց որ այդ փուլերը անցնելուց հետո որոշեցին, որ իրենց ծրագիրա պետք այդ խնդիրները լուծելու համար եւ գրեցին առաջին version control system-ները։ Առաջին version control system-ները իրականում բացարձակ local են եղել եւ իրանք նրա համար են եղել, որպեսզի մարդիկ իրենց համակարգչի մեջ, երբ որ խնդիրներ են լուծում, ինչ որ version-ներ ֆիքսեն եւ այլն, այդ process-ը պրոստը հեշտացնելու համար են եղել։ Այսինքն այդքան թմային աշխատանք, բան դրանցով հնարավորինս չի եղել։ Այդպիսին է revision control system կա, այնց ծրագիր, միչև հիմա չգիտեմ կա թե չէ, օգտագործվում է թե չէ, բայց կա նմանատիպ ծրագիր։ Գրվելա, դա են առաջի այդ բան, դինոզավրերն են էլի version control system-ների։ Հետո մյուս դինոզավրերն են եկել, ու այնց իհարկե մի քիչ չարժի վիրավորել, որտեղ մարդիկ կա միչև այսօր այդնից են օգտվում։ Այստեղ SVN-ի օրինակի վրա է ինքը պատկերված, այս մյուս version control system-ների մեխանիզմը, ընտանիքը կոչվում է centralized version control system-ներ։ Իրանց գաղափարը հետևյալն է եղել, որ արդեն ասեն թմային աշխատանքի համար ունեցել են ինչ-որ center, որտեղ պահվել է հիմնական history-ն, այդ ամեն ինչը պահվել է ինչ-որ բազայում, որը server-ը եղել, հա, ու հասանելի թմի անդամների համար։ Եվ մարդիկ աշխատելու համար պետքա կպնեին այդ սերվերից, ընդեղից վերցնեին ամեն ինֆորմացիան, բացի քո current ինֆորմացիայից, որ դու ունես քո համակարգչի մեջ, պահվելա այդ սենտրում, այդ սերվերի վրա։ Ու դրա խնդիրներից մեկը, նախ եթե հանկարծ սերվերային անհասանելի է, վնասվեց բան, դու չունես history։ Օրինակ, ինչի համար էր քեզ պետք այդ սախ history-ն, եթե դու աշխատանքի ընթացքում կարա պրոստը ինտերնետը գնաց, հանցային խնդիրներ, չգիտեմ, շատ խնդիրներ կարանել են, որի համար դու պրոստը կորցնես access-ը այդ data-ից։ Դրա համար SPC, S version control system-ներից են SVN, Perforce, TFS, CV, չգիտեմ, մի պատենս մի բան, CVS, հա։ Ձենց չէ, CVS-ը centralized version, CSV, հա, CSV-ն ճիշտ է։ Այդ version control system-ները ու կարող է էլի լիքը լինեն, ես տեղյակ չեմ։ Այնուամենայնիվ, սրանց աշխատանքի հիմնական principle-ը, որ պետք է պարտադիր կպված լինես server-ին, այսինքն դու պետք է միշտ access ունենաս server-ի հետ։ Հետո, ասենք զարգացման ընթացքում եկան մի ուրիշ մեխանիզմներ, որոնք կոչվեցին distributed version control system-ներ, սրանք ամբողջ ինֆորմացիան, որը կա server-ում, դա կա յուրաքանչյուրի համակարգչում, յուրաքանչյուր այդ թիմի անդամի մոտ այդ ամբողջ սերվերը կա, այդ ամբողջ դատան լինում է, ու դրա համար արդեն եւ չես վախենում սերվերի փչանալուց, որտեվ ենթադրենք, եթե սերվերը, ասենք, ինչ որ պատճառներով փչացավ ու կորավ դատան այդ, որ սերվերում էր,
մինիմումը վերջի փուշանողի մոտ այդ ցաղ ինֆորմացիան կա, որտեղ վերջին, եթե ինքնա փուշարը, վերջին ինքնա սինք եղա այդ սերվերի հետ ու վերջի դատան ինքնա գրե, մինիմումը իր մոտ, այսինքն դու բաքափինգի խնդիրը մոտավոր ասած լուծել ես, այսինքն դու խնդիր չունես distributed-ի դեպքում, որ պարտադիր պետքա բեքափանես, չնայած չեմ կարծում որևէ մեկը չի անում բեքափ, էլի նավսյակի միշտ էլ անում են։ Այսքան է, այս distributed-ներից է նաև Git-ը, Git-ը այնտեղ կա BitKeeper, բան, մի հատ էլ M-ով կար, չեմ հիշում, Mercurial, ապրեք, մերսի, Mercurial-ներ էր, ես դրանց իրար մեջ այդքան չեմ համեմատելու, որտեղ ես ծանոթ չեմ Mercurial-ին ու BitKeeper-ին, զուտ ավելի կխորանանք հենց Git-ի ու իր աշխատանքի մեխանիզմների ու իր process-ների մեջ, ու կհամեմատությունները մենք որ կանենք կոնկրետ հենց կարողա ինչ-որ version control system, որով դուք աշխատել եք, ես չգիտեմ, դե փորձից ելնելով ինձ թվում է մարդիկ կան, որ շատ ավելի շատ փորձ ունեն, քան ես ընդհանուր առմամբ, ու եթե version control system-ների մասին է, քանի որ իմ ընտրությունը Git-նա, դժվար էլ ունենամ, էլի, այդքան փորձ հետո։ Հիմի Git-ի մասին, հենց այդ ընդհանուր history-ն մի փոքր սենց անցնելուց հետո, եկեք մի փոքր էլ անցնենք Git-ի, հենց Git-ի պատմության վրայով։ Git-ի պատմությունը իրականում էտի օգնելու է ձեզ որոշ բաներ հիշել հետագա ընթացքում, որ կպատմեմ։ Առաջի բանը, որ ես ուզում եմ, որ ուշադրություն դարձնենք, ովքեր են Git-ի ստեղծողները։ Ուրեմն իրականում Git-ի ստեղծողները դա Linux-ի core-ի contributor-ներն են, core-ի team-ը, այսինքն մարդիկ, ովքեր Linux-ի core-ի վրա են աշխատել ու իր contributor-ները, իրանք, քանի որ open source product են տալիս, իրանք գումար չեն աշխատում, free software են տալիս, իրանք օգտվում էին ժամանակին հենց BitKeeper-ից, որ այդ նոր ասացինք distributed version control system էր, եւ BitKeeper-ից օգտվելու այդ ժամանակ պահ եկա, որ BitKeeper-ը դարձավ վճարովի, commercial դարձավ ու պետքա արդեն վճարեին, իրանք էլ ասացին դենա կայն գրենք մերը, եւ վեկալեցին ու գրեցին նոր version control system, քանի որ իրանք օգտագործել էին արդեն distributed version control system, էլ երկար բարակ չմտածեցին ու գրեցին նոր էլի distributed version control system, այսինքն իրանք համեմատական գիտեին ինչ էին գրելու, Այս մեխանիզմը հեսա հաջորդ պահերին կհասկանանք ինչի համար էլի, իմանանք ովքեր են ստեղծը, որտեղ իրանց մոտեցումը տված բավականին տարբեր է, ես անկեղծ իմ թվարկազներից շատ քիչ մասն եմ օգտարարծել version control system-ների, բայց իմ օգտագործածի մեջ էլ չեմ տեսա այսպիսի մոտեցում որևէ մեկի մոտ, դրա համար ավտորներին ուզեցի հիշենք։ Հետո հաջորդ բանը, որ ուզում եմ ասեմ, ինչ գոլեր են իրանց առաջ դրե, երբ որ իրանք սկսել էին նոր պրոյեկտ, ասեցինք էլ գոլեր դնենք ու փորձենք այդ գոլերը հասնենք, առաջի բաներից մեկը, որ դրել են, դա արագությունն է, իհարկե ըստ ինձ հասել են, ես ճիշտ ասած գիտը չեմ օգտագործել այն պրոյեկտ, ասենք ես VMware-ում աշխատել եմ մի պրոյեկտի վրա, որտեղ 80,000 ֆայլ կար, որոնց մեջ կային ֆայլեր, որ չգիտեմ, ահռելի նաև մեծ էին, 80,000 ֆայլերի հետ այդ համակարգչան ոնց որ ասած կարում էր էլի աշխատել այնուամենայնիվ, բայց այդպիսի պրոյեկտի վրա չեմ աշխատել Git-ով, այսինքն ես չեմ կարող ասեմ 80,000 ֆայլի վրա Git-ը ոնց կաշխատի իմ փորձից, բայց կարամ ասեմ, որ այդպիսի գոլ ունեցել են, որպեսզի իրանց product-ի համենայն դեպս համար ինքը շատ արագ աշխատի։ Այս simple design-ը մի քիչ վիճելի է, որտեղ մարդիկ, ովքեր command line չեն սիրում, իրենք կասեն լավ է, ինչի մասին է խոսքը, բայց հուսով եմ շատ են ստեղ command line սիրողները։ Սա ավելի branching-ի ու նմանատիպ բաների մասին է խոսքը, երբ որ ասում ենք strong support for non-linear development, ու Git-ի branching-ը հետագա slide-երի մեջ կտեսնենք, որ պրոստը շատ լավն է, ահավոր լավն է, ու Git-ի branching-ը ու բավարար այդ commit-ների մեխանիզմը այն է, որի համար կարելի է պրոստը Git-ին շատ սիրել։ Դե ասացինք, որ դժվար էլ իրանք ոչ distributed version control system գրեին։ Եվ
արդեն էֆեկտիվություն է, որպեսի պրոյեկտների հետ աշխատելը ավելի ինչ-որ էֆեկտիվ լինի, դա իրանց համար էլի գոլերից էր, որտեղ իրանց պրոյեկտը մեծ էր, մեծ պրոյեկտների համար էր էլ իրանց թարգետը գիտի հետ աշխատելու։ Հիմի, կամ որ երկար եմ խոսալու, չգիտեմ, արանքում հարցեր տանք, չէ լա, վերջում Q&A կունենանք, փորձեք հիշել։ Ես վերջերս բանը Inwan-ի համար ինտերվյու ենք անում ու մարդիկ, ովքեր շատ տարիների փորձ ունեն, ասենք 8-7 տարիների փորձ, եւ հանկարծ եթե մեջ գրած լիներ գիտ, ես պարտադիր գիտից մի հատ հարց էի փորձում, տա։ Ասում էի, գիտը ինչով աշխատում։ Դիֆերով արդյոք աշխատում ու մեծ մասը գիտի համար ասում են, հա, դիֆերով աշխատում, իհարկե, ֆայլերի չենջերի դիֆնա պահում ու տենց աշխատում է։ Եկեք ուղղակի այս գրաֆիկին նայենք, այս table-ին, ասեմ, history-ն աս, այ ինչ որ դիֆերով աշխատող համակարգի։ Նայեք, եթե ես version 5-ում ուզենամ ստանամ A ֆայլը, ես պետքա վերցնեմ A ֆայլի սկզբնական վիճակը, վրեն apply անեմ այն երկու patch-երը, delta-ները որ կա, որոնք մենակ changer են, թե դիֆերա պահում, մենակ փոփոխություններն ա պահում, էլի։ Ես պետքա վրան apply անեմ այդ երկու changer-ը ու դրանով նոր ստանամ։ Պատկերացրեք, եթե քո պրոյեկտը ունի, չգիտեմ, մի 10,000 մի հատ ֆայլ ունես, որ 10,000-ի հասնող history ունի, ու այդ ֆայլի ուզում ես, չգիտեմ, ընդամենը 5,000-երորդ version գտնես, ինքը կարա, չգիտեմ, ինչքան տևի, ես պրոստը պատկերացում չունեմ։ Գիտե այս մեխանիզմը չի եկալ է ու շատ շատերը խառնում են, այսինքն գիտեք խեն խառնում, որտեվ իրանք չեն կարդում, այդ լավ չի, ճիշտը որ ասեմ, չեն կարդում ու պրոստը առաջի բանը, որ մտքիդ գալիս է, ոնց պետք է աշխատի, հա դե ֆայլը կպահեմ, հետո չենջերը կպահեմ, երբ որ դու այն փորձը չունես, ինչ որ ունեն Linus Torvalds-ի թիմ ուներ, հա, այդ contributor-ները ուներ, դու առաջի բանը ինչ պետք է մտածես, ֆայլ։ Երկրորդ բանը, օրինակ Perforce-ը, ինձ Perforce-ի մասնագետներից մեկ ասաց, ես ինքս Perforce-ի մասին չեմ կարդացի եւ ի version control system-ներից շատ կարդացել եմ, մենակ Git-ի մասին, ոնց որ մնացածում ես էլ չկարդացած եմ։ Ասաց, որ ինքը ֆայլն է պահում ամբողջական, այդ հլա ավել լավ է, եթե դու 10-րդ version-ն ես ուզում, 10-րդ version-ի ֆայլը ամբողջական պահված է իր մոտ, գոնե այդ ֆայլը ամբողջական ունի։ Այդ բավականին ավելի էլեգանտ մեխանիզմ, որովհետև եթե օրինակ դիֆերը մարտիկան ասում են դիֆերով, դե հարմար կլինի, եթե իրա version-ը համատում ես նախորդ version-ի հետ, parza diff ունես, բայց եթե իրա version-ը համատում ես մի 50 version-ի հետի հետ, այդ դիֆերի մեջ պիտի միջև ժոգես, կամ էլ ինքն էլ կգա այն մեխանիզմին, որ կստանա 50-րդ 50 version-ը առաջինը եւ այս version-ը նոր կսկսի համատել։ Այդ բավջե վատ կլինի։ Ուրժ։ Բայց գիտը այդ մեխանիզմը չվեկալեց։ Գիտը ես կմիտներ եմ գրել, բայց այս ամեն ինչը գիտը ինչ անում է, կոչվում է snapshot։ Ին snapshot բառը ծանոթ էր բաներից, VM-ներից։ VM-ներում տենց գաղափար կա, որ VM-ը snapshot է անում։ Ինքը այդ VM-ի այդ state-ը ամբողջական մի ձև պահում է, որ հետո կարաս վերականգնես։ Դրա համար ես ուզեցի սկսեմ Linux Torvalds-ի թիմից, ասելով, որ իրանք Linux-ի վրա են աշխատել, որտեվ իրանք այդ ձև բան հաստատ արդեն արել էին Linux-ի համար, ինչ որ մեխանիզմ մտածել էին, որ ոբշի Linux-ի current running state-ը snapshot անեն ու պահեն, ու իրանք գիտեն snapshot-ից վերականգնել, snapshot-ից snapshot գնալը ինչ արագություն կունենար, եւ այդ մոտավոր պատկերացումները իրանք հնարավորություն է տվել մտածել snapshot-երով։ Իրանք մտածում էին snapshot-երով եւ դրա համար Git-ի կառուցվածքը snapshot-երով է։ Git-ը չի պահում ոչ ֆայլի վերսիա, ոչ ֆայլերի դիֆերը, ինքը պահում է snapshot։ Հիմա ի՞նչ է իրանից ներկայացնում snapshot-ը։ Ենթադրենք, ամենասկզբում մեր ֆոլդերում կար ABC ֆայլերը, եւ երկրորդ վերսիայում մենք վերցնում ենք, փոխում ենք bin.c-ն, ան չենք փոխում։ Ան ամբողջությամբ չի ներառվում։ Ուրեմն, առաջի վերսիայում ABC ֆայլերը իրենց ամբողջ պարունակությամբ մտնում են այդ snapshot-ի մեջ։ ABC ֆայլերի համար, ֆայլերի յուրաքանչյուրի համար ինքը, այսպես ասած, record է ստեղծում DB-ում, blob ֆայլ է պահում միտեղ։ Ու դրանց ID-ը է տալիս։ Այդ ID-ն Git-ի hash-երի նման UID-ը է, որը շուտով կարճը դրա կտեսնենք, երկարը չեմ բերը, չեմ կոպի արել միտեղից։ Դրա կարճերը կտեսնենք։ Այդ UID-ն է, յուրաքանչյուր ֆայլ ինքն էլ ունի այդ UID-ից։ Ու այդ UID-ն է պահվում իրական։ Այսինքն snapshot-ը վերցնում է
ֆայլը, որ իրան պետք էր, տանում պահում է DB-ում, դրանց ID-ները պահում է մի հատ տեղ, որ իրական ֆայլ է, ու այդ ֆայլն էլ հենց ըլնում է քո snapshot-ը։ Եվ եթե ինքը ուզում է վերցնի, արդեն ֆայլի մեջ գրած է, չգիտեմ, ունեմ SS ֆայլերը, ասենք 10 հատ ֆայլ, կամ մեր դեպքում 3 հատ ֆայլ, ունեմ ABC ֆայլերը ու A ֆայլի ID-ն էս է, ինքը հետո միանգամից ID-ով վերցնում է, արագության խնդիր իհարկե չկա։ Երկրորդ վերսիան կազմելուց ինքը չի ասում, ինքը եթե անչպահեր երկրորդ վերսիայում, քանի որ անչենս չի եղել, այդ դեպքում ինքը էլի ստիպված էր ելնելու այս քմիտների կապը, քմիտների մեջ էլ կա կապ, քմիտների կապով հետ գնալ, տեսնել վերջինը ան որտեղ էր չենջ եղել ու իրա ռեկորդից վերցներ։ Բայց դրա համար, քանի որ i access ընդհանրը մի հատիկ ID-ն է, ընդհանրը իրանից մի հատիկ ID-ն է, այդ ID-ն վեկալում ու պահում է իրա մոտ։ Ու ինքը այդ բացարձակապես ինքը history-ով հետ նայելու կարիք չունի, եթե դու ուզում ես կոնկրետ snapshot-ի վրա navigate անես, ինքը միանգամից directly կարա navigate լինի snapshot-ի վրա։ Այս մասը այդ ID-ները տարբեր, չէ՞, բայց լինի Քանի որ չի փոխվի, ինքը բացարձակապես նույն ID-ն պրոստը վեկալում կոպի անում։ Ու էլ եթե ID-ն փոխվեր, ինքը պետքա on file-ի երկրորդ օրինակ պահեր, այտենց կծանրանար, բայց ան չի փոխվի, հետեւաբար իրա օրինակն էլ պետք չի։ Հա, reference-ա պահում, էլի։ Սենց ինքը խնդիր չի ունենում ոչ արագության, նայեք, եթե diff-ս վերցնում, էլի всё-таки ինձ թվում է մյուսներն են հաշվում 50 վերսիա հետո ու այս վերսիան ու diff-ն անում, այտենց էլ գիտե, եթե ուզում ես a-file-ի, չգիտեմ, 15 վերսիա առաջը եւ հիմիկվանը compare անես, ինքը կետա directly 15 վերսիա առաջվանի commit-ը կվերցնի, commit-ի մեջ գրածա directly ինչ ֆայլ է, կետա այդ ֆայլը միանգամից կվերցնի, այդ որ ասում եմ 3 քայլը, դա ստիզ բանա համեմատած, ասենք, չգիտեմ, ֆայլ ստանալու հետ, չգիտեմ, մի 100 վերսիա diff-եր apply անելու հետ։ Այդ ստից բացարձակապես 0-ա, համար բան, պրակտիկական 0-ա, էլի։ Եկեք սենց գրենք, որպեսզի պրոստը աշկը սովորելու համար են որոշը։ Գիտի այս ID-ների կարճ գրելա ձևն է, ինքը չգիտեմ, չեմ հիշում քանի սիմվոլ է, ճիշտ որ ասեմ, երկարը, այս փոքրը 9 սիմվոլ է պահում ու այս 9 սիմվոլներով նո հիմնականում կարում ես այդ ֆայլը identify անես։ Այս զուտ դրա համար էր էս փոփոխությունը։ Հիմի եկեք ավելի խորանանք, քայլ առ քայլ փորձենք հասկանանք ինքը այդ կառուցվածքը ու մի երկու բաներ, որ ինքը անում է։ Հետո վերջում մի երկու ավելի մանրամասն համեմատություն էլի կփորձեմ անեմ մի որոշ մի քանի այլ համակարգիչների հետ, էլի, կամ մի։ Այստեղ համերաբան չերևում կողից։ Folder-ը, որի մեջ A, այդտեղ փորձել եմ ֆայլերի փաֆեր գրեմ, մոտ ինչ որ անկապ կարելի է տենց ասել, անկապ փաֆեր եմ փորձել գրել, որտեղ հեսա փոխելու եմ։ Եկեք պրոստը փաֆերը չգրենք ու գրենք ABCD, որտեղ ինչ տարբերություն է դեն որտեղ է, իրականում մեր այս պրեզենտացիայի սահմաններում մեր համար տարբերություն չկա։ Դրա համար եկենք իրենց պարզ գրենք այսպես։ Հա, հաջորդ բանը, այստեղ վերևը որոշել եմ մի քանի կոմանդներ գրեմ, կհիշեք, չէ, ով որ աշխատում, մեծամասնապես աշխատել եք, պետք է որ արդեն տեղյակել լինեք այս կոմանդներից, պրոստը նաև տեսնենք այդ կոմանդները ոնց է անում, եւ պարզության համար միշտ ստատուսը որոշել եմ այս ծախում գրեմ, մի քիչ էս ներքևն է, եթե տեսնում եք, այստեղ մարտիկան չեն տեսնում, եկեք փոքրացնենք, հա, երևի քիչ քեշ, հա, մեծացրեք այդ բանը, բացացեք դուրս, չգիտեմ էլ ինչ մեծացնեմ, քեշը բայց երևում է, այլ երի քաշ, ըհը, ցած ինչ որ բան երևում է, ըհը, ստատուսը միշտ կգրեմ կողը, այլ ստատուս կոմանդը չեմ ասի ոնց է լինում, ամեն չենջի ժամանակ փորձեմ ստատուսը սենց կողը պահեմ։
Ամենասկզբում սաղ ֆայլերի համար ստատուսը հարցականներ է երկու հատ։ Հեսա ընթացքում կփորձենք հասկանալ այս հարցականներից յուրաքանչյուրը ինչ է նշանակում։ Է, կոլումներից յուրաքանչյուրը, մնացածը պրոստը նույն ֆայլի համար է։ Այստեղ problem-ը չի աշխատում։ Չէ։ Հա, հետո հաջորդիվ եկեք ռանանենք add abc կոմանդը։ Ստեղ մի գաղափարի մասին եմ ուզում խոսամ, ձեր ուշադրություն ուզում եմ մի հատ ուրիշ գաղափարի վրա անդրադարձնեմ, որը գիթը ասում է stage կամ cache, երկու ձևով էլ կարակ ասեք։ Այս stage-ի մեջ ինքը պահում է snapshot էլի, այսինքն ինքը վերցնում է ու այդ պահին արածը changer-ը stage անելուց այդ պահին այդ ֆայլերը, որոնք դու տվել ես, դրանցով snapshot է կառուցում։ Ու այս snapshot-ը դեռ DB-ում չի պահում որպես commit, ինքը ID չունի, իր վրա չես կարող access անես ուրիշ ձև, բացի մի քանի կոմանդներ կան հենց stage-ի հետ աշխատող կոմանդներով։ Ասենք, եթե commit-ները ունեն արդեն ID-ներ, stage-ը չունի ու դու միակ տարբերակը իր ստանդարտ stage-ի հետ աշխատող մեխանիզմներն են։ Stage-ը ինձ մի հատ հարց տվեցին, perforce-ի փորձ ունեցող անձնավորություն, stage-ը համեմատական change list-երի հետ, եթե աշխատել եք նմանատիպ version control system-ների հետ, որոնք ունեն change list, ասում եմ, խի այստեղ չկա change list։ Այսինքն Git-ը չունի change list, պրոստը perforce-ի, perforce-ն branching չունի իրականում։ Եթե ուղիղ ասենք, perforce-ը branching չունի, ինքը ֆայլերը կոպի անում, դրա համար իրան պետք է գալի stage change list, իսկ քանի որ Git-ը շատ հզոր branching ունի, որին կհասնենք դեռ, ինքը իրականում բացարձակապես կարիք չունի change list-ի։ Դու կարող ես կամայական change list-ի փոխարեն branch պահես, ու դա շատ ավելի հզոր ու flexible է, քան change list-ը երբևէ կարա լինի։ Change list-ը, ովքեր չգիտեմ, ասեմ, եթե դու ունես 10 file change արած, դու դրանցից 3-ը կարաս գցես մի change list, մնացածը մեկ այլ change list կամ տես մի քանի մասի բաժանես ու առանձին commit անես։ Բայց օրինակ change list-ի դեպքում ես իմ փորձից ունեցած անհարմարություններից ասեմ, երբ որ դու ուզում ես նույն ֆայլը, որը մի change list-ում կա, մեկ ուրիշ change list-ի մեջ change արած ունենաս, չես կարա։ Իսկ Git-ի branching-ը այնքան արագ ու flexible-ա, որ չես մտածում, միանգամից հենց ուզում ես կոպիտ ասած change list սարքես, մի հատ branch ես սարքում, ընդ է change-ը տանում ես, եղավ քեզ change list։ Local պահի, քանի որ ինքը distributed-ի դա, դու արխային local ես պահում, եթե դաժե փնթի բանա, ոչ ոք չի իմանալու քո մեղքերի մասին։ Միջև չխոստովանես, էլի։ Քանայի մոտ ես գնում բան, տենց։ Սինքը վեր, բան, server-ի մոտ, էլի։ Այս space-ը չի աշխատում այս դեպքում։ Հա, այս կողի ստատուսների մասին մոռացա ասեմ։ Երբ որ դու ֆայլը add ես անում առաջի անգամ, եթե այդ ֆայլի մասին Git-ը դեռ տեղյակ չի, այդ ֆայլը որպես A-ի նշանով է մարկանում, որը նշանակում է edit։ Այդ ֆայլը add ար է։ Այն ֆայլերը, որ դու, որի մասին դեռ ինքը տեղեկություն չունի, ինքը ասենց երկու հարցականա ցույց տալի։ Իրա համար այդ ֆայլերը չգիտեն, չգիտեմ ինչ են։ Ինքը չգիտի ինչ են այդ ֆայլերը։ Էլի space-ըց։ Եկեք stage անելուց հետո, ասենց ես պրոստը գրաֆիկայով եմ պատկերում, բայց պատկերացեք, սա ռեալ աշխատացնում ենք, stage անելուց հետո եկեք b ֆայլը փոխենք։ Եվ դրանից հետո այս ստատուսում կհայտնվի m, որովհետև ինքը այս column-ում գրում է այդ ֆայլի state-ը համեմատած նախորդ snapshot-ի։ Եթե նախորդ snapshot-ը stage-ն է, ուրեմն համատում է stage-ի հետ։ Եթե stage առած բան չունես, ուրեմն ինքը համատելու է նախորդ commit-ների հետ։ Հա՞։ Եվ եկեք commit անենք։ Սենց ինչ որ commit-ի command եմ գրել, անունը դրել եմ C1։ Ստեղ մի նոր հասկացություն է առաջ գալիս մեր համար, մեր թոքի ընթացքում, շատերի համար նոր չի լինի head-ը։ Երբ որ դու commit ես անում, քո վերջի commit-ը, որի վրա ցույց է տալիս, որը բնորոշում է քո հիմիկվա state-ը, ֆայլերի directory-ի մեջ state-ը, այդ գիտում head-ն է, որը ուղակի pointer-ը կոպիտ ասած, եթե pointer գաղափարը գիտեք, կամ
ավելի դետալնա ասած, ինքը ֆայլա, որի մեջ գրածա commit-ի ID-ն։ Զուտ։ Ինքը ուրիշ բան չի հետ է, էլի։ Այնց բարդություններ չկա։ Ինքը ֆայլա, որի մեջ գրածա commit-ի ID-ն, եւ այդ ֆայլը, որի մեջ commit-ը, իսկ commit-ը նորից ֆայլա, հետա շուտով կանրադառնանք, commit-ը ինքը նորից ֆայլա, որի մեջ արդեն գրած են Ну, կոպիտ ասած, այս ֆայլերի ID-ները, հետո մանրամասն ցույց կտանք ավելի մանրամասն, ոչ շատ մանրամասն։ Ավելի մանրամասն ցույց կտանք ինչա։ Եվ նայեք, արդեն ինքը այս M-ը պահես, որովհետև ճիշտ է, stage-ը չկա, արդեն stage չունենք, բայց commit ենք արած stage-ում ինչ որ կար, եւ ինքը հիմի համեմատելով այս ներկա directory ֆայլերը վերջի commit-ի հետ, վերջի snapshot-ի հետ, որ արդեն commit-ն է, ասում են, որ modified ֆայլ ունես ստատուսում, էլի, դու մի հատ ֆայլ ունես, որը modified է, բայց այդ modification-ը stage առաջ չի։ Եթե դու ես modification-ը stage անես, ես M-ը կգա այստեղ, ես մյուս column-ը կգա։ Այսինքն կո modification-ը ոչ մի snapshot-ում չի, այստեղ խի փորձեցի ես ֆայլը առանձնացնեմ ու թողեմ, որպեսզի հիշենք, որ commit-ա լինում stage-ը, եթե դուք ունեք ինչ-որ UI-ական tool-եր, որոնց commit անելուց միշտ սախ ֆայլերդ ինչ սախ չենջերդ վերցնում տանում են, դա չի նշանակում, որ Git-ը այդպես է աշխատում։ Շատերը մտածում են, որ Git-ը բան անում, ֆայլերն է commit անում։ Հա, բայց Git-ը commit-ը անում վերջի stage-ը ստեղծված, վերջի cache-ը, cache առած snapshot-ը։ Ուղղակի snapshot-ը պահում է արդեն DB-ում, իրան տալիս է ID, ու այդ ID-ով, այդ hash-ով պահումա որպես արդեն head-ի մեջ, էլ թե ուրտեա պահում, չասեմ հիմի, չմարանանք, հետո կմարանանք։ Էս առաջի մեր stage-ի ու commit-ի մասին, հետո փորձել եմ քայլ առ քայլ էլի նկարեմ, արդեն C ֆայլն էլ editarեցի, ստացա իր որևէ այլ վերսիա, ինքն էլ է modified state-ում, հետո stage արեցի դրանք։ Նայեք, այս որ ասում է, այդ modify M-ը արդեն փոխվեց column-ը, որովհետև այս column-ում համատնում է stage-ում եղածը նախորդ commit-ի հետ։ Արդեն այս snapshot-ը նախորդ snapshot-ի հետ, որտեղ սա cache snapshot-ա, ու կարող ես պետքա հասկանալ, էլի, այդտեղ modification կա, կարող ես դուզում ես դուրս հանես դրանից եւ այլ եւ այլն։ Եվ ինքը էլի նայեք, snapshot-ը կառուցում է, քանի որ unchanged չեմ արել, ինքն է snapshot-ը, ուրեմն պետքա i-ի ինչը պահի, reference-ը պահի, reference-ն է ոնց է վերցնում նախորդ commit-ից, նախորդ commit-ի մեջի եղած reference-ը վերցնում ու պահում է։ Տենց փորձենք մի փոքր չերկարացնենք, որտեղ էլի բաներ կա խոսալու։ Հետո commit արեցի, message-ը գրեցի C2-ս ու message-ը գրեցի C2, էսի արդեն commit եղավ, դեն քանի որ դեռ չեմ ավելացրել, դեռ ոչ add եմ արել, ոչ էլ հետեւաբար commit, քանի որ add պետք է անես commit-ի համար։ Ըստ նախորդիվ չգիտեմ նկատեցի, որտե ես ձեր ուշադրությունը չգրավեցի, ես add եմ արել մենակ ben ու c-ն ֆայլերը, էլի։ Add անելուց էլ, եթե որոշ մարդիկ չգիտեն, եթե ուզում ես առանձին ֆայլեր add անես, գրում ես հենց իրանց path-երը։ Path-երով ես add անում։ Այսինքն այստեղ որ գրել եմ B-ը, ասացի կարևոր չեն փաֆերը, այս դեպքում այսենց տեղերում կարևոր են։ Նայեք, head-ի մասին մի հատ էլ կարևոր բան, head-ը միշտ commit անելուց առաջ է շարժվում, կոպիտ ասած commit-ի հետ, եւ ինքը միշտ ցույց է տալիս վերջի commit-ի վրա, որը միչեվ դու քո change-ը անելը, որի վրա աշխատում ես։ Միշտ այդ ձևա ցույց տալի, հետո այս առաջ շարժվելուց կասենք, որ ինքը մենակ չի առաջ շարժվում։ Ինքը տենց մենակ չի առաջ շարժվում։ Այստեղ արդեն մի քիչ արագ եմ արել, չեմ change-երը գրե ու commit-ի մեխանիզմը, ինձ թվում է, քանի որ արդեն մեծամասնությունն էլ արդեն աշխատել են Git-ի հետ, ինձ թվում է պարզ է մոտավոր ոնց է աշխատում։ Հա, այստեղ Git-ի commit-ով սենց եկանք 5 հատ commit-ներն էլ արեցինք եւ մեր head-ը ցույց է տալիս վերջին commit-ի վրա։ Ես ուզում եմ մի հատ ուրիշ բան փորձենք, դրանից հետո էլի եկեք stage-ը սարքենք։ Արդեն ավելացնելով դեն, ստեղ արդեն մի ուրիշ command եմ գրել, ու չգիտեմ, արշի, շեշտել թե չէ,
Git add get-ը ինչ է անում, վերցնում է current directory-ին եւ recursive իր մեջի բոլոր change-երը add անում։ Ու նոր stage ստեղծեցինք Git-ում ինքը շատ հզոր tool լինելով Git-ը կարողանում է շատ մոդիֆիկացիաների հնարավորություն է տալիս, ասենց ասեմ։ Շատ մարդիկ չեն սիրում դա օգտագործել, բայց ես չգիտեմ, շատ եմ սիրում, երբ որ դու մի ֆայլ մոռացել ես add-ան, ես չգիտեմ, նախորդ commit-ում, մարդիկ թազա commit են անում, չգիտեմ, այն մարդկանց, ովքեր գուցե հետո հետագայում աշխատեն, խնդրում եմ ամեն դարեք դա։ Ամենը հնարավորություն է տալիս, որպիսի այդ change-երը, որ դու արդեն stage-ես արե, երկու stage-երը, այսինքն stage-ը ինքը commit էր, դրա նախորդ commit-ի հետ ինքը կպցնում է ու միասին սարքում է մի commit ու միացնում է նախորդ commit-ին։ Ստեղ վրիպակ ունեմ, ոնց շոկում եմ, որովհետև երբ որ դու amend ես անում, իր ID-ն փոխվում է։ Ես նախորդի ID-ն եմ ողել։ Ահա։ Այսինքն նախորդ commit-ների ID-ները վերանում են։ Չէ, նախորդ վերջի commit-ի ID-ն։ Որտեղ վերջի commit-ը փոխվել է, ինքը արդեն այն նույն commit-ը չի, ինքը hashing-ը, քանի որ պրիտոմ այդ hashing-ի շնորհիվ է, էլի որ փոխվում է։ Ինքը դենց չի որ ID-ա պրոստ։ Թե չէ ID-ներ կարար պահվեր, էլի։ Sense commit-ների մասին։ Հա, եթե message-ն էլ չեք ուզում փոխեք, ստե message-եմ ես տվե, amend-ի ժամանակ, եթե message-ը չեք ուզում փոխեք, no edit կա, մի տանջվեք, դա էլ պրոստը։ Էլի մարդիկ գիտեն, որ վերցնում են նորից edit են անում, կամ message-ը փորձում են հիշեն գրեն, կամ եթե editor ունեն, փորձում են բացում են, նոր հավայի փակում են, no edit-ով կարակ վերջացնենք։ Եկեք մի քիչ խորանանք commit-ի մեջ։ Այսի պատկերացրեք commit-ի ֆայլն է, commit-ի ֆայլը իրականում նմանատիպ տեսք ունի, ես փորձել եմ հենց իրան տեսքային պահեմ, որովհետև հենց ինքը սենց ֆայլի մեջ գրած է 3, ուղղակի պրոստը տենց բան չի տված, padding չի տված, alignment չունի իհարկե։ 3-ը գրած ու ինչ-որ ID, բայց այս ID-ը երկար ֆորմատն է գրած, after-ը after-ի անունը ու էլի filter կան, որ չեմ ուզեցել ներառեմ, որովհետև մեր համար հետաքրքիր չէին։ Եկեք պրոստը սա որպես ինֆորմատիվ լինելու համար, նայեք, ստե նկարելուց ես արդեն չեմ նկարել ֆայլերը առանձին, որտեղ ինքը այդպես չի պահում, ինքը պահում է trin ֆայլերի։ Այդ trin-ը իրանից էլի ներկայացնում է մի հատ ուրիշ ֆայլ, որը էլի նույն ֆորմատը ունի, որի մեջ այսպես գրած է, ասենք, blob տիպը ֆայլի, այստեղ կարալնի blob կամ tree, ուրիշ չեմ տեսել ես, եւ արդեն ֆայլի ID-ն։ Եվ այդ ֆայլի ID-ով էլ ֆայլը ինչ որտեղ պահված է որպես blob, այդ ID-ն գրած է իր վրա կամ իր վրա reference է, եւ այդ ID-ով էլ այդ ֆայլն է։ Եթե ուզեք, ստեղ այս երկու քայլերի վրա ես կոմանդը գրել եմ, git ունի cat file command, որին git p արգումենտը փոխանցելով ասում ես print արա այդ ֆայլը։ Եվ սա աշխատում է իրան ներքին DB ֆայլերի համար, ոչ թե head-ի, օրինակ, երբ որ դու ասես git commit head, ինքը կետա head-ում գրած է ինչ-որ hash, չէ, այդ hash-ը կվերցնի ու այդ hash-ով commit-ը կետա, այդ commit-ը կվերցնի ու այդ commit-ի կառուցվածքը կտպի, ոչ թե head ֆայլը, որտեղ head ֆայլում պրոստը մի հատ ID-ա գրած է, այդ head ֆայլը տպելու համար կարակ ինքը private.git folder ունի, այդ .git folder-ի մեջ էլ կա head մեծատառերով գրված ֆայլ, այդ ֆայլի մեջ էլ հենց այդ commit-ի, հենց այդ head ֆայլն է մի խոսքով, հենց այդ է head-ը։ Դրանից ավել ոչի բան չի head-ը իրանից ներկայացնում։ Եվ նույնը կարակ արդեն trin-երի ID-ները տակ ու ինքը էլի կտպի, էլի trin-երը, ես ֆայլերի ID-ներով չեմ փորձել, ճիշտն ասած, բայց ինձ թվում է այդ էլ կտպի, որտեղ այդ ranker սովորական hash-եր են, քանի որ իմոտ հորինված case-եր, սենց hash-երի փոխարեն ID of A-ի գրեցի։ Այն վերևի ID-ներն էլ իրականում ես մի հատիկ ինչ-որ repository մեջից վեկալել եմ, այսինքն real թվեր են, էլի։ Բավականին այդ AC95-75, դա չեմ մտածել հորինը, էլի։ Ասացի հնարավորինս արդար լինեմ, կար real տեղից մի տեղից կոպի անեմ, բայց ABC-ն հորինված էր։
Հիմա եկեք հետեթանք նորից նույն կետին, որտեղ այս Git-ի commit-ի ֆայլի մասին էինք խոսում։ Իրականում ստե մի հատ field դիտավորյալ բաց եմ թողել, որ հիմա ասենք Git-ի commit-ի այս ֆայլի մեջ կա մի հատ parent field։ Այս parent field-ը ինքը տողը, ամեն field-ը պատկերացրեք մի հատ առանձին տող, որտեղ գրած է ինչ-որ բառ, հետո երկու կետ, հետո արդեն իր value-ն։ Այս parent field-ը առաջի commit-ի համար դատարկ է։ Ինքը ոչ մի արժեք չունի։ Եվ երբ որ դու ստեղծում ես երկրորդ commit-ը, արդեն երկրորդ commit-ի մեջ որպես parent գրված առաջի commit-ի ID-ն։ Git-ը սենց է կառուցում history-ն։ History-ն կառուցվում է, ինքը չունի մի հատ history DB կոպիտ ասած, որտեղ գրած է հերթականությամբ կամ չգիտեմ ordered, ինքը ամեն node-երը, node list-ի նման է, ինքը ամեն մեկը իր parent-ի ID-ն պահում է։ Ես բարձր ու տենց նաև երրորդ։ Այս parent field-ի մասին հիշենք, հետո խոսանք մի փոքր ավելի մանրամասն իր մասին։ Հիմա եկեք կարճ գրենք իրանց, այդ նույն commit-ներն են, եւ այդ parent field-ի ու այդ կառուցվածքի փոխարեն եկեք այս row-ները դնենք, որպես իրանց կապ։ Արդեն եկեք խոսանք Git-ի history-ի մասին։ Մի քիչ առաջ տեսանք, որ վերջինի վրա Git-ը դնում է sense head mark։ Այս head-ով ինքը ասում է, որ հիմի դու ստեղ ես։ Չեմ մարանա իրականում, այնտեղ իրականում շատ կարևոր բաներ կա head-ի հետ կապված, օրինակ կա detached head state, եթե որոշներ գիտեք, որոշներ չէ։ Չեմ ուզում մարանամ, հիմի իմ թոքի մեջ այդ մասը չի ներառվում, բայց բավականին հետաքրքիր բաներ կա head-ի հետ կապված։ What's the difference? Հա, հիմա եկեք պրոստ այդ նկարից հետո այդանք branching-ի մասին, այն որը Git-ին շատ շատ սիրուն է սարքում ու շատ արագ է ու շատ հավեսով է Git-ով աշխատել է, այդ իր branching մեխանիզմն է։ Եկեք branch-ը հիմնականում, քան որ հիմնական branch-ը անվանում են master, եկեք ստե ինչ որ tag-ով master branch-ն էլ նկարենք։ Երբ որ դու առաջի commit-ը տանում ես, ավտոմատ Git-ը branch-ի անունը դնում է master, այդ իր այս default անունն է, default branch-ի անունն է։ Ու այն որ ասում է head-ը մենակ առաջ չի գնում, ամեն commit-ի ժամանակ Git-ը իր head-ը իր հետ տանում է, ինքը point է անում միշտ, ոչ թե մենակ commit-ի վրա, այլ head-ը point է անում հենց branch-ի վրա, եւ ինքը իր հետ այդ branch-ին առաջ է տանում։ Կոպիտ ասած, ինքը ոչ թե մենակ իր մոտ է փոխում ID-ն, որտեղ դու աշխատում, այլ ինքը փոխում է նաև branch-ի մեջ ID-ն, որտեղ branch-ը հասել է։ Ինչ է իրանից ներկայացնում branch-ը։ Ես ճիշտ ասած մենակ perforce-ում եւ որ այդ շատերը չեն աշխատել այստեղ կարծում, perforce-ում եւ Git-ում եմ աշխատել branch-երով, SVN-ում ու մնացածում աշխատելով մենակ եմ աշխատել կամ տենց branch-երի հետ հիմնականում գործ չեմ արել։ Բայց perforce-ում branching-ը էտիմատիկ այդ 80,000 ֆայլը, որը մեր պրոյեկտում կար, այդ 80,000 ֆայլը կոպի անել էր նշանակում, տանել մի հատ ուրիշ ֆայլ, ինքը տենց ֆայլովի ստրուկտուրա ուներ, էլի։ Ինքը վերցնում էր այս folder-ը copy իրանում այնտեղ, վերցնում էր այնտեղ copy եղածը, որ իրենք արդեն cloud-ում, այսինքն ու center-ում, այդ server-ում copy արա, էդի վերցնում էր թազա checkout իրանում, 80,000 ֆայլ download էր անում։ Բավականին հետաքրքիր process-ը, երբ որ դուրս էր գալի կոմպի դեմից ու չէր սպասում։ Հետո ինքը այդ 80,000 ֆայլը download էր անում, հետո դու պետք է այդ download արածի վրա, եթե դու ինչ-որ setup-ներ ունեիր անելու սովորական քո project-ի համար, այդ նույն setup-ները պետք է անես ստեղ արդեն, որպեսզի մի հատ դիտի կարգի բերես։ Մեր project-ն է Java-ով էր, ես էլ Java-ից գլուխ չհանեցի տենց էլ։ Ինքն էլ եկա այնտեղ dependency ուներ, ու իմ մոտ եղելա, որ մի օր տևելա, որ միչև մի branch-ից տեղափոխվեմ մի branch, ու հանգարձ եթե մի ժամ, երկու ժամ էր լինում, արդեն կարա իր մաղարիչը լաներ։ Դրա համար օրինակ ես նկատում եմ շատ-շատ մարդիկ փախտում էին branch-երով աշխատելուց, նամանավան մեր թիմում, չգիտեմ, ուրիշ թիմերում ոնց, մեր թիմում փախտում էին, դեդքան ու դնես, բանանես, հետո մի բանը տրակում ա, մի ժամ, երկու ժամ լինում ա, 3 օր, մի շաբաթ։ Դու ձեր task ունես, պետք է հասցնես։ Okay։
Դրա համար ինչ էի ուզում ասել, մոռաց։ Հա։ Ինքը պրոստը տանում առաջ, հա, ինքը ինչա ներկայացնում բրենչը գիտում։ Գիտի բրենչերը դա զուտ ֆայլեր են։ Էլի ֆայլեր, գիտում երևի ամեն ինչ ինչ կա, պրոստը զուտ ֆայլեր են։ Ու այդ ֆայլում էլի պրոստը գրած է ID-ն, որի հետ ինքը աշխատում է։ Եկամ բրենչի մասին ուրիշ տեղեր էլ ինֆորմացիա պահում է ինքը, այդ մասին չեմ խոսալու, ես ռիմոթի հետ աշխատանքը չեմ խոսալու, դրա համար չենք ծածկի։ Հələ մնացածը որ հասցնենք, լավ կլինի։ Ռիմոթի հետ աշխատանքը չենք ծածկի, զուտ եկեք փորձենք արագ ընթանանք առաջ։ Դու կարաս չեքաուտ անես, ստա արդեն կոմանդները չեմ հասցրել գրեմ, գիտ չեքաուտ գծիկ B ու արդեն բրենչի անուն, ինքը նոր բրենչ կստեղծի այդտեղ։ Եվ միանգամից չեքաուտ կլինի, այսինքն արդեն հեդը ցույց կտա նոր բրենչի վրա։ Չեքաուտով դու կարում ես ասես, որ գիտես ինչ կա հեդ ջան, արդեն այս բրենչի վրա ցույց տուր, ու երբ որ ես թազա քմիթ անեմ, այդ բրենչը առաջ տար։ Այնտեղ էլ կտոր կա էկրանի։ Ու տենց մի հատի քմիթ արել եմ, ու փորձել եմ տենց վիրտուալ ասած արել եմ քմիթ։ Ու այս քմիթով արդեն նայեք մաստերը մնում է տեղը ու գիտը որ բրենչի վրա ցույց է տալիս, այդ բրենչին առաջա տանում։ Հա։ Որ այդ stage-ս անում, այդ stage-ը քմիթես անում, այդ քմիթը հետո այդ բրենչի վրա, բրենչն էլ առաջա հետում։ Հետո switch եմ արել նախորդ բրենչ, նախորդ բրենչում քմիթներ մի երկու հատ, որպեսզի sense ցույց տայ, որ head-ը իր հետ տանում է այդ բրենչին առաջ։ Հա, փորձել եմ ավելի դեսկրիպտիվ նկարագրեմ, պրոստը ժամանակը չի երիքի, որ դեսկրիպտիվ ցույց տամ։ Ու նաև հետո switch եմ արել head as refactor branch-ի վրա, refactor branch-ը էլի առաջ է գնաց է, commit եմ արել եւ արդեն եկեք, երբ որ արդեն branch-ում պատկերացեք գործը վերջացրել ես, գալիս է մի հատ կարևոր գաղափար, կարևոր գործողության ժամանակ, երբ որ պետք է ցախ բերես գլխավոր branch, որպեսզի արդեն ոնց որ 10-ը գործը արդեն հանձնելու ժամանակն է գալիս։ Այդ գործողության համար մի քանի հատ գիտը հնարավորություն ունի, դրանցից մի քանիսը փորձել եմ sense ներկայացնեմ։ Դրանցից մեկը merge-ն է։ Merge-ի համար հիշում եք, որ ասացի parent-ը տենց մի հատ parent field կար, merge-ի commit-ները միակ commit-ն են ու իրանք ավտոմատ ստեղծվող commit-ներ են, որոնք ունեն երկու հատ parent։ Այլ ուրիշ commit չկա, որը ունի երկու հատ parent։ Մենակ merge-ի commit-ներն են։ Ու merge commit-ների շնորհիվ կամ պատճառով, հա, merge commit-ների շնորհիվ կամ պատճառով ընենցալի ստացվում է, որ արդեն ծառ են, ու գրաֆ են կունենում, չարժի ծառ անվանել, ու թե ծառ չի։ Մաթեմատիկորեն ինքը ունենում են գրաֆ ու արդեն այդ գրաֆը կարա շատ ճուղավորվի, վատանա եւ այլ եւ այլն։ Դրա համար գիտը մի քանի այլ մեխանիզմներ էլ ունի այս գործողությունը անելու համար։ Մյուսը, որ ուզում եմ ասեմ, դա merge անելուց դու կարաս ասես squash արա, squash արա, ու ինքը այն սաղ commit-ները վերցնելու է, ոնց էր ինքը stage-ը նախորդ commit-ի հետ կարում merge աներ, երկուսն է snapshot-եր են, այն քո branch-ի սաղ snapshot-երը վերցնելու է կպցնի իրար, 100 հատ լինի թե 1000 հատ, ու որպես մի հատ snapshot provide-անի քեզ կոպիտ ասած, սրա էֆեկտներից մեկը այն է, որ քո հիմնական history-ն ըլնումա linear, մնումա linear, հա։ Բավական linear history հետ աշխատելը շատ ավելի հեշտ է, բայց ես այս մյուսն եմ սիրում, որից չգիտեմ, ես ինչքան գիտով աշխատող թիմ եմ տեսել, հիմնական մեծամասն փախել են այս սրանից։ Սա rebase-ն է։ Rebase-ը ինքը merge-ի նման գործողություն անում, պրոստը քո սաղ commit-ը կառուցում է այն brand-ը, այն branch-ի հասած տեղին, վերջի commit-ի վրա։ Եվ ինքը քեզ էլի merge-ի նման ինչ-որ քայլեր է տրամադրում անես, ու դու քայլ առ քայլ այդ արդեն նայեք, այդտեղ ոնց որ refactor branch-ը դումա head-ի վրա, ու սկսում ես դու արդեն քայլ առ քայլ, կետ առ կետ այդ commit-ը վերակառուցել head-ի վրա, այդ ժամանակավոր head-ի վրա, որը նու էլ առաջ չեմ գնացել, որը տեղ չունեմ, էլի, որը հետո արդեն այն մյուսը commit կանես ու վերջնական rebasing process-ը ավարտելուց հետո արդեն քո branch-ը, refactor branch-ը կհայտնվի այնտեղ։ Դրանից հետո master-ը արդեն pull կանես թե rebase, քանի որ իրանից առաջ է, այլ ոչ merging-ի, ոչ rebasing-ի
փուլ ասացի գնեք, ոչ merging, ոչ rebasing-ի կարիք չկա, ինքը արդեն fast forward կանի ու master-ը միանգամից կհայտնվի այնտեղ։ Այս հիմնական մասն էր, մի երկու հատ էլ բան ասեմ ու Q&A, որտեղ մեր ռոպեները արդեն լրիվ-լրիվ բրծել են։ SVN-ով կամ լիքուտենց ուրիշ բաներով աշխատող մարդիկ, երբ որ ունեն ֆայլեր չենջարած, իրանք ու ինչ որ մեկը իրանց թիմից commit արե, ասում են հա դա եկեք փուլ անենք։ Ժորտ գիթը աշխատում է snapshot-երի հետ, ու ինքը merge անում, rebase-ը այդ ցախ գործողությունները անում է մենակ snapshot-երի հետ։ Կամ օրինակ ես հիշում եմ perform-ում այդ խայսաթս կարի մոտ SVN-ում էլ ու SVN-ով աշխատող էլի եմ արդի գիտեմ, իրանց մոտ էլ այդ խայսաթը կա, իրանք այդում են folder-ի վրից բան ուզում են փուլ անեն, որտեղ այնտեղ կարաս դու մենակ մի folder-ի թարմ բաները վերցնես, տվյալները, ստե չես կարա, ժողովուրդ, ստեղ մենակ snapshot-երով է։ Ճիշտն ասած, ես պրոստը ինֆորմացիա տվեցի, չհասցրեցի փոխանցեմ նաև իմ ոգևորվածությունները այս ամենի մասին, ինչա տալի snapshot-երը, ասացի մենակ արագության մասին, բայց իրականում եթե մի քիչ ավել լավ վարժվենք աշխատել snapshot-երի հետ, snapshot-երը շատ ավելի հարմար աշխատելու մեխանիզմ է, քան երբևէ մյուս իմ տեսած մեխանիզմները, այդպես կլինի դիֆերը, թե հենց ֆայլերի վերսիաները։ Եկեք Q&A session-ին անցնենք, որ կոնե ձեզ էլ հարգենք ձեր հարցերը։ Թե չէ մենակ ես խոսացի, ահա։ Հա։ Այդ snapshot-երը ոնց հասկանում, բայց իր մյուս կոմիտ ընթերություն ունի, որ report աճում է, չէ՞, արագ ծավալային իմաստով, այսինքն թե ամեն մեկի համար ինքնուրույն ֆայլ է պահում ինչ որ մի տեղ։ Նայ, բայց մենակ չենջարած ֆայլերը, դրա համար Git-ով աշխատելու, նու, բավարշե ոչ միայն Git-ով աշխատելու դեպքում ընդհանուր առմամբ խորհուրդ չի տրվում մեծ ֆայլեր ունենալ։ Էդի Git-ում էլ է աշխատում, խորհուրդ չի տրվում մեծ ֆայլեր ունենալ, ինչի համար, որտեղ էդ ֆայլում փոխելու ես մի հատ X սիմվոլ, ռեզուլտատում սախ ֆայլը պահվելու է անիմաստ, բայց ինքը բավականին նաև սժատի է, այնպես չի որ տենց շատ մեծ աճում է, էլի ես կարաս վերցնես, կարելի է մի հատ Google-ել, ինձ թվում է միտեղ գրած կլինի ամենաերկար պատմությունով կամ ամենածանր բանը Git repository-ին GitHub-ում քաշես տեսնես ինքը ոնց է աշխատում, կարծում եմ ամենածանրն է քնքի դեպրո binary file-ը արելի քո մեջ էլ է։ Նու կարելի է մեծ history-ով ինչ որ project քաշես, ինձ թվում է եթե դու ճիշտ ես գրում կոդը, իսկ ճիշտ կոդը պիտի մի քիչ բաժանված լինի, կարծում եմ, դա իմ անձնական կարծիքն է, բայց այնուամենայնիվ չպիտի այդ խնդրին չպիտի բախվի, էլի։ Բանը կտորը, որ կարում ես, եթե ինչ-որ ֆայլ բաց թողածա, նախորդ commit-ի հետ կպցնես, commit-ի հետ ինչ flag է տրվում, թե ջարածը։ Հա, ամեն։ Դա միշտ մենակ նախորդի հետ է, հնարավոր, եթե ֆայլ կա, որ գտնում ես մի քիչ ավելի հետա։ Հա, իրականում դա էլ էլի չհասցրեցինք շատ ծածկենք, այսքան էլ հազիվ հասցրեցի մի ժամվա մեջ տեղավորեմ, rebase-ը ինքը հսկայական tool է, իրանով ամեն ինչ կա, իրանով կարա սախ history-ն փոխես։ Rebase-ով այնտեղ ինքը արգումենտներ ունի, որով կարաս այդպես չգիտեմ, քո ուզած վերսիայում, քո ուզած կետում ավելացնես, հա։ Ամեն դեպքում շատ կարճ է, հա։ Շատ այնպես կարճ չի, բայց չես ուզում առնչվես, որովհետև չես աշ փորձ։ Մի քիչ փորձ որ ունես շատ հեշտ է, ես ինքս շատ եմ անում։ Ես Git-ով ունեմ զզվելի բաներ եմ անում։ Իմ հետ աշխատող շատ թմեր բան են անում, էլի։ Արա դե փոխիր էլի, չգիտեմ, սենց բաներ։ Չէ, այնպես բան, այդ ինդեպտի փագ են իրանք։ Բանը maintainer-ները project-ի, ուրիշ, հա, ահա։ Առաջի commit-ով check-in ես անում, երկրորդ commit-ի մեջ միաստով վերջից ավելացնում ես, երրորդ commit-ի մեջ այդ օղը հանում ես, ուստի մենք սկզբնական վիճակի։ Այս երրորդ commit-ի snapshot-ում թազա է պահում։ Որ ֆայլի ID-ն է ասում։ Թազա ֆայլ է պահում։ Այդ դենս չի։ Հա՞։ Դենս ինքը հեշ է հաշվում, իրական նույն ֆայլի ID-ն է պահում։ Հա, եթե լրիվ նույնն ես կվերցնում։ Սկզբնական վիճակի ես բերում ինքը հեշ է։ Հա, կարալնի, բայց այդտեղ բաներ կա։ Կարող է ես գիտես ինչի վրա եմ փորձել, իմ փորձում կարող է ես չէի արվելացնող եղը։ Այդ դեպքում անդե ինքնականում after-ի ու տենց ինֆորմացիաներն էլ է կարևորում։ Իմ հիշելով after-ին նայում ա ու after-ից կախված այդ hash-ը տարբեր ալն։ Իրան ներսի public-ի ստուգրան ոնց է բան, hash-ը ոչ է public-ը սա։ Ուհ, չիներն էլ hash-եր ունեն, ահա։ Hash-ը որոշում իրազ location-ը։
Գուցե սխալվում եմ, 100%-անոց պատասխան չեմ տա։ Չեմ նա էլ, այդքան խորը ֆայլերի ID-ներին չեմ հետևը։ Վերցնես, ասենք, ձերով ինչ ֆայլերը փոխես։ Իրական կարաշ չէ, նենց committee ֆայլեր ավելացնես, որ ցիկլ ստեղծես, ոչ թե սրա parent-ին, նրա parent-ին, նա որ գիտերան էս անում, ինքը բաց։ Այսինքն, չհասկացա, կներես։ Բացես, ձերով փորձես committee folder-ի մեջ։ Sim link անես, թե ինչ։ Committee ֆայլս արկես, այս բա։ Այս մեկը մյուսի parent-ին, մեկը մյուսին է։ Ճիշտը որ ասեմ, ես չգիտեմ, եթե GitHub ֆայլերը այդ commit-ների քեզ հասանելի են, որտեղ իրենք սրճատի ինչ որ DBA նման կառուցվածքով են ապահում։ Նայ, branch-երինը բաց դրած է հաստատ, բայց commit-ներին ինքը DBA ապահում, որ սրճատի է անում այդ blob-երը բաները։ Նա իրական թե չէ խի մենակ իրենց համար կա cat file command-ը, մյուսների համար, եթե այդ ֆայլերը սրճատի չլնեին, ինքը քիք դիտա git cat file ու միանգամից ID-ով, դենա կարա դու գնայիր գտնեիր։ Եթե իրանք դենց բաց են folder կառուցվածքով, դու ունես Linux-ում cat command-ը ու ունես folder-ներդ, գտայիր կվերցնեիր commit-ը կանե, է բանը կանե իր, էլի cat-ը կանե իր։ Չեմ կարա ասեմ։ Չեմ խափի, սուտ չեմ ասի, ինքս չեմ բանարել։ Չեմ փորձը դենց բաներ անեմ։ Որ ասում եի խոժանությունները, դա նկատիչն է այդքան, էլի։ Որ վատ բաներ եմ անում։ Ես history հետ եմ շատ խաղում ավելի։ Ուրիշ ինչ որ հարցեր կա։ Օրինակ ին պրակտիկայի մեջ այսօր branch-ները օգտագործել եմ, master-ը դա միա դե develop է միստար։ Master-ը live version-ի համարում, developer-ը develop-ինը, դեղից։ Իսկ ձեր կարծիքներից հետաքրքիր, այնտեղ անհրաժեշտություն կա այդ develop-ը միջանկյալ ունենալու։ Հա, իրականում որտեվ մարդիկ նայած ինչ պրոյեկտ է, օրինակ, եթե private project է, ես տեսել եմ նաև դեպքեր, որտեղ master-ը չեն պահում, մենակ dev-ն են պահում։ Ինչի համար, որտեվ private project-ը երբ որ version-ը ես տալի, այդ version-ի համար կամ tagging կամ branching, tagging-ի մասին չենք խոսածը, կամ tagging կամ branching ունենում ես, կամ դրանից մեկը պահում ես, հա, որպեսզի ամեն դեպքում հետո այդ ոնց որ այդ state-ը պահում ես, հա, դու ոնց էլ լինի release տալուց, այնպես որ կարիքը չես ունենում, էլի, առանձին մի հատ ուրիշ լրիվ կյանքով, ուրիշ կյանքով ապրող branch-ը պայես, դա dev-ն է լինում, էլի։ Ու նամանավանդ եթե dev-ի վրա էլ access-ը փակում են ու dev-ի վրա փոշանելու համար դու պետք է մենակ maintainer-ը լնես կամ merge-ով մենակ pull request բացես, maintainer-ները բանանեն, merge անեն, այդ դեպքում ինքը լրիվ փոխարինում է, բայց եթե դու public project ունես, ինձ թվում է սաղ սպասում են, որ master branch են տնալու GitHub-ում ու master-ից են ինչ-որ կլոնա։ Հա։ Ահա։ Այսքանը ժողովուրդ, մեր ժամանակը սպառվեց, ձեզ շնորհակալություն։